պետք է ես համաձայն չեմ, մեկա դուք դա որեք փաստել, ես էլ համաձայն եմ որեք որ դուք չեմ դա։ Ես էլ ասում եմ թող պրեզիդենտը, քանի որ մեզ նույն ընտրազանգվածը, որ հիմա դուք տեսնում եք, այդ ոնց հանրությունների ժամանակ ինքը շատ հաջող կարում է միլիոնանոց իր ընտրազանգվածի առաջ ելույթ ունենա, հիմա վախում է, ումից է վախում, թող գա ստեղ հանդիպի, խիմենք ինքո քով գնա։ Ընտրազանգվածի առաջ կարում է ելույթ ունենա ու բան ծրագրեր առաջադրի, հիմա ինչի ա վախում, ինչի՞ չի ուզում գա ինքը հանդիպի, թող բոլոր ոստիկանների շրջապատում։ Միջազգային աուդիտից ինչու են վախենված այս ցուցարարները, եթե հիմա իրանք գնում են պրովոկացիայի բախում ոստիկանության հետ, ինչ որ իրանցից հաստատ անսպասելի չի, հաստատ էսա ժողովրդին ցրելու են, եթե գնալու են ուզում են որ եւս մի քանի 100 ձերբակալվածներ ավելանան, ասենց ա վիճակը լինելու, իսկ եթե ուզում են քաղաքակիրթ ճանապարով, ես իրանք ուզում եի ասել որ ավելի քաղաքակիրթ տարբերակ առաջացնի, ինչու ենք ուզում որ մենք մեզ վնաստան, սա պրովոկացիա հիմա ժողովուրդ։ Ախպեր բաժակը որ լցվելա, ի՞նչ են անելու հիմա, որ ոստիկանությունն եկավ ցրեց սաղին ջրցան մեքենայով, մենք չի մեզ չի վնասը, ես կանգնելու եմ, չեմ գնալու, եթե իրաց թվում է ես իրացից վախացող եմ, ոչ, հիմա առաջարկը պրեզիդենտը դուս գա այստեղ հանդիպի, ի՞նչ ա դոնդիկով, նա իրա կաբինետում նստելա, ես դու ցանկվածի իրան չի ընտրել, թող գա այստեղ հանդիպի, ի՞նչ ա վախենում, հիմա ասած նետա ազատեք այս հատվածը ոստիկանությունը որոշակի գործողություններ անելու։ Դիմում եմ ձեզ, հենց հիմա անհապաղ խնդրում եմ ազատել։ Ազատեք, խնդրում եմ։
կարևորն է։ Այս շերը գույն հակածները։ Զենք իրանք չունի դուք։ Չէ, բայց ո՞նց է։ Հայաստանի Հանրապետությունը կան նման 7000-ը, որոնք